Հանձնաժողովի նիստի ժամանակ ես այս խնդիրը բարձրացրել եմ, բայց մեկ անգամ եւս օգտվելով առիթից ուզում եմ ուշադրությունը հրավիրել շատ կարևոր մի խնդրի, որը վերաբերվում է մեր հանրապետության տարբեր մարզերում եւ հատկապես Երևան քաղաքում Նուբարաշեն աղբավայրի մասին է խոսքը, բազմաթիվ դիմումներ եւ բողոքներ ենք ստանում Նուբարաշենի աղբանոցը այրելու հետևանքով մեր քաղաքացիների հասցված վնասի մասին, ես դրա մասին ասել եմ հանձնաժողովի նիստի ժամանակ, մեկ անգամ եւս ասում եմ, մեկ անգամ եւս կրկնում եմ եւ հորդորում եմ, որ օր առաջ պետք է այդ աղբավայրը փակվի, որովհետեւ անտանելի է այն պայմանները, որով որ մեր քաղաքացիները ստիպված են լինում ամեն օր այդ թունավոր ծուխը շնչելու, այդ գարշահոտությունը եւ նույն միջպետական ճանապարհի վրա գտնվող աղբանոցները էլի խնդիր են առաջանում եւ առհասարակ բնակավայրերի մոտ անտանելի պայմաններ է ստեղծում մեր ազգաբնակչության համար եւ երկար տարիներ սրա մասին խոսում ենք, ասում ենք, բայց այն որ ասում եմ սայլը տեղից չի շարժվում որևէ մի փոփոխություն չի տեղի ունենում, չի կատարվում եւ կրկնում եմ, սրանից տուժում է մեր հայրենակիցների առողջությունը։ Ինչ վերաբերվում է փակ շրջանառու համակարգի հետ կապված, բազմաթիվ անգամներ ասել ենք, այս օրենքը, որը որ ընդունվել է ազգային ժողովում, սա հարվածելու է ձկնաբուծությանը, սա լուրջ խնդիր է առաջացնելու մեր տնտեսվարողների համար, կապ չունի որ Առաջի Ատյանը որոշում է կայացել, ես կարծում եմ այդ մարդիկ այդ որոշումը ձկնաբույսները կբողոքարկեն, բայց սա ուղիղ ազդելու է ոլորտի զարգացման վրա։ Ավելի ճիշտ կլինի այն հորերը ապօրինի տիրազուր, որ այդ ջրերը գնում է տարբեր ուղղություններով, ոչ կոնսերվացնվում այդ հորերը, ոչ էլ աշխատանք կատարվում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան